Մարիամ Մելքոնյան անունով Facebook-ի օգտատերը հաղորդավարուհի Արմինե Ջաղարյանի լուսանկարներից հերապարակել իր էջում և գրել է. Պայծառ ժպիտով, վարակիչ ծիծաղով, քաղցր ձայնով, պայծառ էներգիայով լեցուն իմ հարազատ ընկերուհի, հրաշք մարդ, գեղեցկուհի, միշտ նոր գաղափարներով, նոր ծրագրերով, խանդավառ պատմում է իր ապագայի պլանների ու բոլորի մոտիվացնում է իր. Արմինես, ինձ խոստացել էիր, որ երբ Հայաստան վերադառնամ, քո բացահայտած նոր տեղերը գնալու ենք միասին։ Չեմ ընդունում, չեմ հավատում։ Դու պետք է ապրեիր, ապրեցնեիր, կյանքը հենց դու էիր, ու պետք է կյանք տայիր։ Աշխարը ավելի լավներ քեզանով, գրել է Մարիամ Մելքոնյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։